Հեռահար եւ հեռավար ընթարում Ֆրանսիայի եւ Ռուսաստանի նախագահների միջև Հայաստանի թեմայով։ Ռուսաստանի նախագահը հայտարարել է, որ Ֆրանսիայի նախագահը չի դիտարпеտում Ղարաբաղյան հակամարտության կողմերի դիրքորոշումներին եւ ծյուրընկալում ունի ԲՈՒՆ հակամարտության ընդհացի վերաբերյալ։ Վլադիմիր Պուտինը ելույթ ունենալով Աստանայում ԱՊՀ պետությունների ղեկավարների խորհրդի օնլայն վասնիստում ասել է, որ Զարմանկովը կարդացել Ֆրանսիայի նախագահի որոշմատքեր։ Ֆրանսիայի նախագահը Մանուել Մակրոնը երկու օր առաջ հայտարարել էր, որ Ռուսաստանն օգտագործել է մի քանի տասնամյակների վաղեմություն ունեցող հակամարտությունը եւ միջամտելով այդ հակամարտությանը ակնհայտորեն խախացել է ադրբեջանական խաղը թուրքերի ագսակցությամբ։ Ռուսաստանը այս պիսով դูลածրել է Հայաստանը։ Հայտարարության կոնկրետ այս հատվածնալ Պուտինն անվանել է ոչ կոռեկտ կամ խեղաթյուրված։ Նա նաեւ ասել է, որ հնարավորություն կլինի այդ հարցը քննարկել անձամբ Ֆրանսիայի նախագահի հետ Մակրոնի խոսքերին նախոր էին անդրադարձել նաև Ռուսաստանի Դաշնության արտաքին գերատեսչությունը անընդունելի համարելով դրանք։ Ռուսաստանի Դաշնության արտգործնախարարությունը հայտարարել էր, որ Հայաստանի եւ Ադրբեջանի հետ Ռուսաստանի հարաբերությունների մեջ սեփխրելու Փարիզի փորձերը դատապարտվազեն Զախոգման։ Նման հարցակումներն Արևմուտքի հակառուսական գծի շարունակությունն են եւ արճակատ մետրոբանությունն Ուկրաինայից հետ խորթային տարածքի այլ հատվածներ ներառյալ հարավային Կովկաս տեղափոխելու փորձեր։ Ֆրանսիայի ղեկավարի մտքերը վկայում են տարածաշրջանում կայուն խաղաղություն հաստատելու հարցում Փարիզի շահագրգռված չլինելու մասին եւ հարցակанի տակ են դնում այդ հարցում կառուցողական դերակատարում ունենալու Ֆրանսիայի կարողությունը։ Ռուսաստանի Դաշնության Արտգործնախարարության հակնդեմ հայտարարության մեջ թվարկում են այն горцоղությունները, որը Ռուսաստանն արել է 2020 թվականի պատերազմից ի վեր՝ տարածաշրջանում հրադադար, կայունություն, խաղաղություն ու ապահովելու համար։ Կհիշեցրել են նաև, որ Ռուսաստանը գործնական առումով աջակցել է հակամարտության կարգավորմանը, մասնավորապես 2020 թվականի նոյեմբերի 9-ի երակողմ հայտարարության ֆորագرمان գործում։ Անգըցերը ռուսական խաղապազորակազմը տարածաշրջանում անվտանգության երաշխավորն է։ Հայտարարության մեջ նշված է նաև, որ հենց ռուսների կողմից է ցորցակվել Բաքվի ու Երևանի միջև հարաբերությունների համալիջ կարգախորման գործընթացը։ Ֆրանսիայի նախագահի խոսքերը բնականաբար չէր կարող անարգացանք թողնել պաշտոնական Բաքուն։ Այդ երկրի ԱԳՆ-ը մամուլի ծառայությունից հայտնել են, որ Ֆրանսիայի նախագահի կարծիքն ըndեմ Ադրբեջանի Լրջորեն կասկածի տակ են դնում նրա միշտ շնորհական ջանկերի ճեզոկությունն ու անաչառությունը։ Խաղաղասերի քողի ներքո դիրքավորված Ադրբեջանից հայտնել են նաև, որ Ֆրանսիայի միակողմանի դիրքորոշումն ու անհիմն մեղադրանքները խաթարում են տարածաշրջանում խաղաղություն, կայունություն եւ զարգացումը ապահովելու ջանկերը։